Անոնք, որ պարիք կործած են հարություն բիդի արնեն և աբրին, իսկ անոնք, որ չարիք կործած են հարություն բիդի արնեն և տադաբար դվին։ Ես ինձ մեջ եմ գրնարդադել, այլ գտադեմ այնպես ինչպես հորմես կլսեմ, և ուրեմն իմ տադաստանս արդարը, որովհետև կկործատրեմ ոչ թե իմ գամքս, այլ գամքը անոր, որ զիս գս։